Yasin. Հարգելի բարեկամներ, ես ուզում եմ ձեզ հայտնել, որ երեկոյան կայացած գլխավոր խորհրդի նիստի արդյունքներից մեկը այն է, որ գլխավոր խորհուրդը երաշխավորում է համագումարին ընդունել որոշում գրանցելու համաշխարհային հայկական կոնգրես հասարակական միավորումների միությունը Հայաստանի Հանրապետությունում։ Սա կարծում եմ շատ կարևոր որոշում է եւ համագումարը իր երկրորդ աշխատանքային նիստում այն կքննարկի եւ համապատասխան որոշում կայացնի։ Այժմ անցնենք քննարկմանը եւ ես առաջինը ձայնը տալիս եմ ազգային ակադեմիայի նախագահ գլխավոր խորհրդի անդամ համաշխարհային հայկական կոնգրեսի Ռադիկ Մարտիրոսյանին, ակադեմիկոսին։ Մեծ արգո պարոն նախագահ, վեհապարտեր, պարոն Աբրամյան, հարգելի ներկաներ։ Հայ ժողովրդի առանձնատկություններից մեկը նրա սփյուռքի ձևավորումն է։ Նրա հետ սփյուռքի ձևավորման հետ միասին բոլոր սերունդները մտածել են հայ ժողովրդի միավորման, միասնության մասին։ Այն խնդիրները, այն խնդիրները, որ կանգնած են մեր ժողովրդի առաջ, որպեսզի դա լուծվի միասնական բան։ Այդ գաղափարին նվիրել են շատ մարդիկ, երկար տարիներ, հասարակական, քաղաքական կազմակերպություն։ Բայց ցավոք սրտի այդ ցանկությունները դրսևորվել են տարբեր մասնակի խնդիրների լուծումով։ Այնպիսի կարևոր խնդիր, որ ամբողջ այ ժողովրդի միասնությունը բան դեռևս արջելու։ Այդ առումով պետք է ասել Արա Աբրամյանի ողջունությունը Ռուսաստանի հայերի միության և համաշխարհային հայկական կոնգրեսի ստեղծման գաղափարին։ Պետք է համարել սխրալ այն առումով, որ Ռուսաստանը լինելով հայ ժողովրդի ամենամեծ համայնքը, սփյուռքի ամենամեծ համայնքը, մինչև նրա կոնստիտուցիան սկսելը այդ համայնքում բաժանված էին տարբեր ըստ տարբեր ռեգիոնների գոյություն ունեին տարբեր փոքր կազմակերպություններ։ Եվ անհրաժեշտ էր, որպեսզի նրանց միավորել մի ընդհանուր գաղափարի շուրջ։ Դա այն գաղափարն էր, որի մասին խոսեցի։ Եվ այդ ուղղությամբ Արա Աբրամյանը կարողացավ հասնել մեծ հաջողությամբ, չնայած որ ասում եմ, եթե համատենք նրա նախորդների հետ, ապա նրանց այդ բանը չէր հաջողվում։ Ռուսաստանի հայերի միությունը ասեց, շատ կարևոր էր նրա գիտական, հասարակական, սոցիալական ծրագրերի իրականացումը, որի կարիքը մենք բոլորը շատ հատկապես ուզում եմ առանձնացնել այդ երկու կազմակերպությունների ուշադրությունը գիտությունների ազգային ակադեմիայի հանդեպ, որովհետև 90-ական թվականների սկզբանում և ընդհանրապես գիտաշխատողների սոցիալական խնդիրների լուծման։ Այս ժամանակ պարոն Աբրամյանը իր կազմակերպության տարբեր ծրագրերով նպաստեց, որպեսզի մեր այդ դժվարությունների հարաբերությունները մեր ավելի բովանդակալից դառան այն առումով, որ իր և մենք միասին մտածեցինք ստեղծել Գիտությունների ազգային ակադեմիայի գիտության զարգացման հիմնադրամ։ Պետք է ասել, որ հիմնադրամը արդեն 5-6 տարի գոյություն ունի և բավական ինովացիոն ծրագրերի իրականացման առաջին հերթին, և երկրորդը բավականաչափ մենք աջակցություն ենք ցուցադրել վերջին տարիների ընթացքում։ Պարոն Աբրամյանը ինքը իր զեկուցման մեջ ասեց, որ անց է կացում բազմաթիվ մրցույթներ, ստեղծագործական, գիտական, ուսումնական, ծրագրերի իրականացումը մեծ ոգևորություն է բերում, և ես կարծում եմ այն ոչ, որ նա այստեղ բարեցոր մեր միավորվել։ Մեր հայկական առանձնահատկությունները, մեր մենտալիտետը դեռևս չգիտի այնպիսին օրինակ, որ այդ կազմակերպության կառավարության մեջ միասին, բոլոր կարոզների միասին լուրջ հաջողություններ կհասնեն ծրագրի արդյունքում։ Շնորհակալ եմ։
հաշվետվության և որոշման մեր կոնգրեսի կանոնադրության կատարման ընթացքը։ Որոշումների ծրագրի նախաձեռնությունների ժողովրդի։ Աշխարհի հայաշատ երկրներից հրավիրված փոքր և միջին բիզնեսի ներկայացուցիչներ, տնտեսագետներ, քաղաքագետներ, իրավապաններ քննարկեցին Հայաստանի սոցիալ-տնտեսական զարգացման ասպարեզում Սփյուռքի ներուժի արդյունավետ օգտագործման հարցերը։ Առավել քան հրատապեր, որ գլոբալացված աշխարհում Հայաստանն ունենա արդյական պահանջների համապատասխանող էկոնոմիկա, ընդունակ դիմակայելու ժամանակի մարդարավերներին։ Այս համաժողովի քննարկման արդյունքները վերածվեց կոնգրետ ծրագրի համաշխարհային հայկական կոնգրեսի և Ռուսաստանի հայերի միության համար։ Թույլ տվեք այս երաշխիքի որոշումների կատարման արդյունքները ներկայացնել ձեր ուշադրությանը և քննարկմանը։ Հաշվետու ժամանակաշրջանում ընդհանուր ծախսերի ծավալը կազմել է 12 միլիոնից ավելի դոլարի, որը կազմում է շուրջ 400 միլիոն 367 հազար ռուբլ։ Կատարված աշխատանքները ներկայացվեցին գլխավոր խորհրդի հաշվետվություններում։ Ուստի թույլ տվեք ձեզ ներկայացնելու այս հիմնական բնագավառները, որոնց ուղղությամբ ծախսվել են վերոհիշյալ գումարները։ Հայաստանի և Արցախի ավելի քան 700 դպրոցներում, բուհերում և այդ ուսումնական հաստատություններում համաշխարհային հայկական կոնգրեսի և Ռուսաստանի հայերի միության ուժերով ձևավորվել են համակարգչային դասարաններ ու լսարաններ։ Համակարգչային ուսուցման կենտրոններ են ստեղծվել հանրապետության մարզերում, որտեղ ընդգրկված են հաշման տամ ծնողազուրկ և ցածր եկամուտ ունեցող ընտանիքների երեխաներ, որտեղ տրվել է 400 համակարգիչներ։ Հանրապետության զինվորական ստորաբաժաններում տրամադրվել 450 համակարգիչ։ Եվ ներկայումս է սերապիստի բանակերտում ընդանում է 600 աշակերտական տեղադրող դպրոցական շինարարական աշխատանքները, որի համար այդ այսօր ներդրումները ինչ նպատակներով են ծախսված։ Ուրախալի է, որ չենք բավարարել միայն այս կարգը։ Կոնգրեսը մշտական կապի մեջ է եղել Հայաստանի ինժեներների ազգային ակադեմիայի ստեղծագործական միությունների հետ, որ առանց գիտության և մշակույթի այս ժողովուրդը չի կարող ունենալ պայծառապատ։ Չէ՞ որ մենք ունենք աշխարհում ստեղծվեց գիտության զարգացման հիմնադրամը։ Հայաստանի գրողների հետ միասին ստեղծվել է համահայկական դրամատիմար դարավերների դիմացայելու համար ոչ թե վճռական, այլ ճակատագրական միջազգային ճակատագրական աշխատանքների արդյունավետ միջոց է դարձել համաշխարհային հայկական կոնգրեսի և Ռուսաստանի հայերի միության կողմից 2007 թվականին նպաստել Հայաստանի գիտական և ստեղծագործական մտավորության գործունեության ակտիվացմանը։ Վստահաբաշխությունը անցկացվում Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության հետ համատեղ կրթության և երկրային նախարարությունների համագործակցության և անվտանգության աշխատանքը։ Հավատամին է շրջանում ներկայացուցիչները դիվանների դրամաշխատերի ուսանողները ուսանողներ ստացել ավելի քան 150 ընդհանուր առմամբ անցկացված պաշտություն 2017-ը, որի կարող է մասնակցել համահայկական ուսանողության ունեցող միջազգային հետանգավորի սահմանադրելի նախագծ երիտասարդի ունենալու Հայաստանում միջազգային ապաստան կապելու և յուրաքանչյուր երիտասարդ պետք է համաշխարհային հայկական կոնգրեսի, ինչպես նաև Ռուսաստանի հայերի միության գործնեության տնտեսական ուղղվածության հետ սերտորեն առաջնորդ ունեցած առան ճոշ գյուղական համայնքների ծրագրերը։ 30 բնակարաններով, որոնք տրամադրվել են պատվիստականների և ավելի գոտու 130 ընտանիքների որպես սեփականություն։ 300 տեղանոց ճաշարանը, որտեղ սնվում են միայնակ թոշակառուները, ամենօրյա անվճար սնունդ ստանալու։ Հաշվետու ժամանակաշրջանում ծավալած գործունեության գլխավոր խնդիրներից մեկի։ Դա կոնգրեսի ընդդիմ Մոսկվայում գործող միջազգային իրավունքի կարգիչները։ Հրատարակել են տասնյակ կրկեր, հայոց ցեղասպանության ունեցած առնչվող պրոբլեմներից միջազգային ժողովը արձանագրում է, որ այս վերոհիշյալ աշխատանքների մեծ մասը գրեթե 90%-ից ավելի համաշխարհային հայկական կոնգրեսի և Ռուսաստանի հայերի միության ձեռքբերման մեջ հանգամանք է։
հայաստանի ժողովրդի տնտեսության զարգացման։ Այս կապակցությամ ձեր ստուգիչ ժողովրդի ծերուշը արդասամանյան կապիտալի ներգրավման պայմաններ։ Համոզված եմ, որ եթե աշխարհասկրում հայությունն իր ակտիվ մասնակցություն ունենա մեր երկրի էկոնոմիկայի զարգացման ռեֆորմաս, բայց ինչ են կանգնում դրա։ Դրսից եկող գործարար մարդը պետք է հանդիպի օրենսդրական իրավիճան եւ ներկայացնում իր արտասահմանի կողմից մշակված ներգրավ առաջարկությունները։ Սփյուռքի գործարար կալը պետք է վստահ լինի, որ իր բիզնեսը ապահովված է Հայաստանում։ Սուբյեկտական այդ հարաբերությունների, որպեսզի դիտադրամը ինստիտուտը հասարակական ազգային բազմակերպության եւ երկրի տնտեսական բարձրագույն սփյուռքի նախարարության։ Մենք պատրաստ ենք ներկայացնել մեր վրա հարցումները։ Իդեպ կաշխուժանա նաև այդ ներկայացումների գործունեությունը, որ կոնգրեսը ձգտում է ունենալ արտասահմանյան յուրաքանչյուրի ներկայացումները։ Հնդեսական բնույթի ազգամիջատարորի շարքում են դրյալ երկրների համապատասխան պետական մարմինների, բիզնես կառույցների, համազների Հարգելի մասնակիցներ, հիմա հայտարարվում է 30 րոպե ընդմիջում։ Մի վարկյան խնդրում եմ, ուրեմն, պատգամավորները ընդմիջումից հետո բարձանում են երկրորդ հարկ կլոր սեղանի շուրջ, իսկ բոլորը հիմա հրավիրվում են կոֆեի սուրճի ընդմիջման, եւ հետո շնորհակալ ենք ձեր մասնակցության համար։ Մենք շարունակենք աշխատանքը կես ժամ հետո։ Շնորհակալություն։ Thank you.
իրականացում չեք, հա՞։ Միասնականությունը միասնական ընդհանուր դաշտ է։ Երբ մենք արդեն 2002 թվականից դեռևս Սպիրկի նախարար մրցանակաբաշխությունները գրական, արդեն 7-8 տարի է կոնգրեսի հետ համատեղ մենք կազմակերպում ենք 21-րդ վեբի պատմվածքի ժանրում նոր ստեղծված գործեր, ընդ որում չտպագրված, արժանանում են մրցանակների, այդ գրքերը տպագրվում են։ Այսինքն 8-9 անգամ մենք ստանում ենք այս վերջին տարիների ընթացքում ստեղծվել է այդ խթանման շնորհիվ, ներարկման շնորհիվ շուրջ 100 արձակուրդ, դա միտքարի առաջընթաց է, որոնց մոլորդի սմանկական գրականությունը և ամենադժվար ժանրն է, և ամենա այսօր նոր սերնդի կրթության դասերապչան գործում ամենա անրաժեշտներից մեկը մանուկների համար ստեղծվող գրականությունը զարգացնելու գործում։ Եվ վերջին խնդիրը այս եկող տարի Սպիրկի նախարարության հետ համատեղ և դա պիտի ես, թե ինչքան կարևոր է մեր փոքրատիպ ժողովրդի համար յուրաքանչյուր հայի ուրեմն մոծացումից փրկելը։ Ցավոք մենք պիտի արձակ, երբ Սփյուռքում մինչև 30 տարեկան հայերեն ստեղծագործող գրողներ չունեն, ավելորդ ասել, թե գրողը, գրականությունը Սփյուռքում ինչ կարևոր գործոն է, ինչ հզգողել էր և շատ օգնեց մեզ Լոս Անջելեսում անցկացրին USLA-ում, ուրեմն օտարագիր գրողների երկրորդ համաժողովը և այն տարբեր երկրներից հրաշալի գրողներ, ովքեր երիտասարդ են, ուրեմն իրենց ակումբները գրական համախմբեն մայրայինիքի շուրջ, նրանց հրավիրելով Հայաստան, ծանոթացնելով մեր ավանդույթին, մեր մշակույթին, մեր հայահոց բազմությանը, միլիոնավոր բազմությանը և Հայաստանի գրողների միության պատրաստակամությունն եմ հայտնում զորավիկ լինել այդ շատ կարևոր ազգապահ։ Արիկյան, խնդրում եմ, ներողություն եմ խնդրում, որ մեծ ներդրման համար պարգևատրվել է և 75 շուրտանք 57 ասենք ստարմալը, 75 ամակի արդայով պարգևատրվել է Ռուսաստանի Հայրենության ատամանդագուր ոսկե աստղշքանշանը։ Այդ հաճելի պարտականությունը կատարելու համար ձայն տանք համաշխարհային հայկական կոնգրեսի Ռուսաստանի Հայրենության նախագահ Արա Աբրամյանը։ Սամսոնիչը դարձել է նաև Երևան քաղաքի պատվավոր քաղաքացի, եկեք այդ կապակցությամբ շնորհավոր ենք նոր ծանոթանանք։ Я скажу несколько слов. Дело в том, что я действительно рад и горд, что вы, дорогой Аршавирович, вместе с вашим конгрессом так высоко оцениваете не только мою деятельность, а деятельность нашего театра. Не далее, чем несколько лет тому назад, когда мы пригласили Ара Аршавировича, вернее, попросили его как-то нас спонсировать, он ответил прямо: я сначала должен посмотреть, что вы такое, что это за театр. И действительно приехал, посмотрел и спонсировал. Спасибо вам. Мы этот спектакль играем до сих пор. 4 года играем и даже вывозили его в Санкт-Петербург и в другие города России. Жизнь театра, наверное, тяжелая. У нас она немножечко легче, потому что наше правительство к нам относится, ну, во всяком случае, по возможности, так, как это может, помогает. Но жизнь наших театров вообще в Армении, она более сложна, чем в других театрах, в других стран. Что касается нашего театра, то мы, вот используя наши добрые отношения, еще раз благодарим вас и надеемся, через примерно полгода мы будем праздновать это замечательный юбилей, 75 лет русскому театру в Армении. Мы приглашаем вас на юбилей, как и всех дорогих друзей, как и вас, господин Челингарян. Я очень рад, что я вас здесь вижу. Так редко встречаются дважды герои
социалистического труда, а мы помним, что это такое быть героем социалистического труда. Благодарю вас за награду. Спасибо вам. Союз, Герой Советского Союза, Армения была в Советском Союзе и выросла здесь. Я поэтому считаю себя героем других стран. Это дается за другие задачи. Соцтруда за труд. Ну, труд я не заслужил, а вот за героизм и мужество это дается герой Советского Союза. И я еще герой России. Это уже отдельно. Отдельно. Ну, не в этом дело. Главное, что я армянин. И хочу сказать, что я очень рад, вот то, что конгресс так проходит. Мы стесняемся иногда говорить о роли личности кого-то. Вот 9 лет назад взяться за практически невыполнимую задачу соединить армян. Это даже в науке невозможно, вообще в общественной организации или где-то надо быть безумно одержимым, ну безумным в хорошем смысле слова, конечно, одержимым для того, чтобы взяться за эту идею. Мы сегодня вот с президентом Академии наук говорили, только за то, что Абрамян взялся за это, уже он заслуживает то уважение, которое сегодня есть в Армении и среди всех диаспор мира. Взялся, начал искать средства, финансировать. И сегодня мы в другой организации. Очень важно, что мы вернулись и регистрируемся в исторической родине, именно в Армении, здесь. Значит, очень важно, что сам Абрамян предлагает ротацию желающих. Трудно найти. Предлагает, и очень важно, собираться не раз в 9 лет, а собираться раз в 3 года. Я думаю, что это очень здорово. Это о том, что зрелость наступила. Наступила, и мы все понимаем, что эта организация нужна. Я искренне всех вас поздравляю. Ара мой близкий друг. Я думаю, что Владимир Владимирович Путин, который... Я зачитал приветствие, очень большую роль и много там писал сам Абрамян про себя, там, про Союз армян. Они сами писали там, это я не скрываю. Но в любом случае, я думаю, что мы на хорошем пути, настроении. И давайте всем вам успехов. И самое главное, во всех странах, где живут армяне, здесь я в этом кругу могу сказать, обязательно нужен мир. Нужен мир, без мира невозможно. А у нас на Крайнем Севере, я вот ровно неделю назад был на земле Франц Иосифа, далеко на Крайнем Севере, приземлился, меня 4 белых медведя встретили. Ну, незнакомые, не стали здороваться. У нас говорят так, когда что-то рождается, чтобы в вашем доме никогда не заходило солнце. В Ереване и в Армении замечательная погода, столько людей. А солнце – это и счастье, это и тепло, это здоровье и счастье. Всего самого хорошего, мне надо улетать. Спасибо. Арал Шамирович, вы тоже не получили. Спасибо. Тикин Георгиан, айс болора вакамен айн масин, вор хасунацеле жаманака зэс аменабарцер медалов паркевадурелу хамар. Да, хаджортинг. Ес
Չէ, չէ, այն անկախ նրան ձայնը տրում է Աստիկ Գևորգյանին, բոլորիս կողմից սիրված, գլխավոր խորհրդի անդամ, և ժորնալիստների միության նախագահ պատրաստվի, Աշոտ Հովանեսյան. Այս ժամանակ, քանի որ բոլոր հիմնադիրներով ելույթներ են գրում, աղթանքներ, ես մի նախադասություն ասացի, թե երբ մեր ժողովուրդը վիճակը ծանրանում է, դժվար պահ է ունենում, հիշում եմ մեծ ընչարենցին և նրա շատ փայլուն պատգամը, ով հայ ժողովուրդ քո փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Եվ ասացի, որ այդ պատգամը իրագործելու պատիվը այսօր ներկայացել է Արա Արշավիրի Աբրահամյանին։ Այն ժամանակ գեղեցիկ խոսքեր ասելու պահ էր, բայց ոչ մեկը չէր կարծում, չէր սպասում, որ ընդամենը 9 տարվա ընթացքում այսքան տիտանական աշխատանք կարվի ամրապնդելու համաշխարհային հայկական կոնգրեսը։ Շատ քիչ ժամանակ 9 տարին այսքան գործ անելու համար։ Ես մասնակցեցի ու ականատես եմ եղել այդ աշխատանքների, չեմ ուզում ոչ մի բան թվարկել, բայց մի բան ասեմ, միայն Ղարաբաղյան հիմնահարցի և ցեղասպանության վերաբերյալ այդպիսի ստվարածավալ գրադարան ունենալը միայն բավական է, որ մենք երախտապարտ ունենք ձեզ, ասենք շնորհակալություն։ Եվ տեղեկատվական, և գիտական, և փորձագիտական, մասնագիտական, սա ամեն մարդու բան չէ։ Շատ շնորհակալություն Արա Արշավիրիչ այդ հսկայական հրատարակչական աշխատանքի համար։ Ըստ երևույթին արդեն եկել է մտավորականությանը, կրթությանը, մշակույթին տեղ կանգնելու։ Մի բան, որ մոռացված էր անկախության առաջին տարիներին, և 8 թվականին ձեզ օգնության հասավ Սփյուռքի նախարարությունը։ Եվ ահա այդ նախարարության հայկական լրատվամիջոցների համաժողով, գրողների համաժողով, նկարիչը և այլն, և այլն։ Չեմ ուզում ձեր առաջ աշխատանքների մասին շատ խոսել։ Վերջերս համահայկական լրատվամիջոցների համաժողովի ժամանակ ես Մոսկվայում էի, շատ լուրջ ֆորում էր, հետ խորհրդային շրջանի 6 պետությունների հերը, սերբերը, մոլդավացիները, հույները, ոչ մեկը գաղափար չէ Ռամիս Սաֆարովի այս խայտառակ պատմության, որ հնչեցրել եմ այդ հարցը, և այնուհետև այդ տեղեկատվությունը պետք է գնա արդեն, որովհետև այնպիսի ներկայություն է, որ անպայման դա պետք է տեղ հասնի։ Ինչու եմ դա ասում, ոչ նրա համար, որ ես ելույթ եմ ունեցել, իմ փոխարեն խորհրդի նիստում խոսք եղավ այն մասին ձեր կողմից, որ հետագայության սկզբունքով այսօր կլինի, ուզում դուք ստեղծեցիք արդեն իմանալով, թե ինչ եք ստեղծում և ինչ եք անում։ Եվ այդ ստեղծածը հիմա շարունակություն պետք է ունենա, կամ մեկը, որ ասում է հսկա գործունեությունը։ Ես կարծում եմ, որ դուք մեր մշտական նախագահ եք մեր կոնգրեսին, և մենք պատրաստ ենք ձեր կողքին ներելու սա տարելու ձեզ։ Отобрать свои мысли и высказываться на русском языке. Простите меня, более 35 лет я живу на Украине. Хотел бы сказать первое огромное спасибо Арам Шавельевичу. На самом деле, зная ту кропотливую работу, которая в наших общественных организациях происходит, это огромная, трудная работа. Потому что также мы на местах понимаем и знаем, каким образом, как развиваются наши общественные организации в разных странах. Хорошая вещь. На самом деле, вы для нас лидер. Мы поддерживаем вас. Мы рады, что еще раз, еще на один срок избрали совершенно правильно предыдущего выступающего. И вы вечно будете нашим президентом. Я вас поздравляю. Честно говоря, я очень долго просил, да, очень долго просил, чтобы сейчас как-то отдать отставку. Но так получилось, что я остался. Я думаю, еще один срок и достаточно. Без революции, пожалуйста, без жертв. Ну, думаю, слышал, сделал очень много. Я думаю, что сегодняшнего дня можно открыть важный фактор для развития наших общественных организаций, да и вообще в целом для сохранения армянского культурного наследия во всем. Многовековую историю во всем в мире, в разных странах. Сегодня вот среди нас сидит господин Савоян, который указом присвоил звание народного художника Украины. Вице-президентом. Полностью поддерживаю, полностью. Для делегатов, всех членов Всемирного армянского конгресса, если следующая встреча будет у нас в Киеве, очень многие, максимум на 99% все организационные вопросы по приезду, ну, конечно, мы готовы вас принять. И хотел бы расширить работу среди диаспоры, это очень важно.
И, конечно же, мои поздравления для всех участников, что мы сегодня сделали огромную работу. Это страна будущей, для наших детей, для будущего поколения. Мои поздравления. Спасибо. Մեկներ որ հիմնվում էր աշխարհի հայկական հայերի կոնգրեսը ուրախ ենք նա չի որ ինչով պետքի ֆինանսներով կարևոր է որ ինչու բաներ ասենք Վրաստանի հայկական դպրոցների համար ես ուրախ եմ երկու դպրոց հայկական միջնակարգ դպրոցներ օպտիմիզացիայից հետո մեր դպրոցի քանակը երկու տարի առաջ 155 ժամ երկու հոկտեմբերով այսօր այդ դպրոցների քանակը հասնում է 135 համարյա Վրաստանում ուրեմն այսինքն եթե Հայաստանը համաշխարհային հայկական բողոք սա քիչ տարօրինակ է ինչու պետությունը անում է պետությունը ուզում ունենան գիտենան այնպես որ դպրոց ավարտելուց հետո եթե փուչ են ընդունում գոնե ինչով այսօրվա պետրության գործում է 121 հայկական կազմակերպություններ, ես կարծում եմ, որ այս